Պարոն Պողոսյան, Արցախյան 44-օրյա պատերազմի թե ժողովրդին Շուշիի Գորգերի թանգարանից մեծ դժվարությամբ գիշերով պայթող արկելի փրկված մոտ 170 գորգ ժամանակավորապես պահպանվում էին Ալեքսանդր Թամանյանի անվան Ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում, սակայն պարզվում է, որ թանգարանի տնօրինությունն այլևս չի կարող դրանք պահել և ասել է, որ թանգարանից պարզապես հանեն գորգերը։ Հետաքրքիր է, գորգերի ճակատագիրն ինչ է լինելու։ Հասկանալի է, որ ճարտարապետության թանգարանը չէր կարողանալու տևական ժամանակով պահպանել, պահել Շուշիի Արցախյան գորգերի թանգարանի ամբողջ հավաքածուն, ինչքան որ տեղափոխվել էր Երևան, միջայլոց 195-ի մի քիչ ավելի քիչ է, և բնականաբար պետք է հարց առաջանար հավաքածուի հետագա ճակատագրի մասին, որտեղ պիտի պահվի, ինչ ձևով, ընդհանրապես ինչպիսի ճակատագրի պետք է արժանանա այդ բացառիկ գիտական արժեք ունեցող հավաքածուն։ Հավաքածուն ես շատ լավ ծանոթ եմ, ընդհանրապես ծանոթ եմ թանգարանի ձևավորման ամբողջ այդ պատմությանը, հավաքածուի պատմությանը, և ես ինքս չափազանց մեծ հույսեր ունեի, շատ ոգևորված էի, որ Շուշին պետք է դառնար հայոց գորգագործական մշակույթի հետազոտման կենտրոն, քանի որ հենց այնտեղ էլ բացվեց 2011 թե 12 թվականին, ուրեմն առաջի թանգարանը գորգի, հայոց գորգի, այս դեպքում համարյա թե ամբողջությամբ արցախյան գորգերի թանգարանը։ Իսկապես մեր ոգևորվածությունը շատ-շատ էր, կա այդ հեռանկարը, մանավանդ որ Շուշին հայոց գորգագործական մշակույթի կենտրոններից էր, արցախյան գորգագործական մշակույթի կենտրոններից էր, և շատ գեղեցիկ կլիներ, որ մենք հենտեղ ունենայինք և գորգի թանգարան, և գորգի հետազոտման կենտրոն, միասին, միատեղված ձևով։ Դե դժբախտաբար լրիվ ուրիշ ձևով այս ամեն ինչը ավարտվեց, բացարձակ անսպասելի, ան պատկերացնելի, որտեղ ոչ մեկից մտքով չէր լանցնում, որ Շուշին հանկարծ կարող է մնա թուրքերին, թուրքերը կարող է այդտեղ մտնեին, դա որ է մեկի մտքով չէր անցնում, դա միջալոց չէր անցնում նաև սեփականատիրոջ, հավաքածուի սեփականատիրոջ մտքով, այնտեղ էլ հիմնարկներ կային մշակութային նշանակության թանգարաններ, ընդհանրապես այդ պիտի մտածեր, որ թուրքը հանկարծ պիտի Շուշի մտներ, դա աներևակայելի բան էր, բայց դա տեղի ունեցավ։ Եվ հիմա Շուշիի գորգերի հավաքածուն այնպես չի, որ փողոցում է, էլ ինչ-որ տեղ պահվում է, բայց կարևորը նաև այն է, որ Արցախի կառավարությունը, Արցախի իշխանությունները, մշակույթի նախարարությունը միշտ էլ հետաքրքրվել է հավաքածուի ճակատագրով, իսկ վերջերս էլ ես կարդացի մշակույթի նախարարության հայտարարությունը, որտեղ պատրաստակամություն էր հայտնվում հավաքածուն պահելու, հավաքածուին տեր կանգնելու ուղղությամբ այդ հարցում, համենայն դեպս այնտեղ ասում էր, որ առաջիկա երկու տարիներին Արցախի կառավարությունը, մշակույթի նախարարությունը պատրաստ են տեղ ապահովել հավաքածուի պահպանման համար ամեն ինչով հանդերձ, իսկ երկու տարի անցել, արդեն անցնել պետականացման կարգավիճակի կարգավորման գործին։ Այսինքն պետականացումը հասկանում ենք այնպես, հարցը այդպես էլ դրված եղել վերջի տարիներին, դեռ 15-16 թվականներից, որ այդ հավաքածուն պետք է պետականացվի և այդ հավաքածուի հիմա վրա ստեղծվի պետական թանգարան։ Հիմա այդ հայտարարության մեջ դրա մասին էլ խոսք կա, որ հաշվի առնելով ներկայիս ծանր ֆինանսական դժվարությունները, պահպանության գործը վերցնում են ամբողջությամբ իրենց վրա, իսկ ֆինանսական հարցերի հետ կապված գործերին էլ կանդրադառնան երկու տարի հետո։ Ես չգիտեմ հավաքածուի սեփականատերը ինչքանով է ընդունելի համարում դա, ինչքանով չէ, բայց կարծում եմ, որ ամեն դեպքում ցալերի նորմալ վերաբերմունք է։ Ինչ կասեք այն հայտարարության մասին, որը հնչել է ազգային ժողովում, մասնավորապես նշում եմ, ասվել է, որ Շուշիի գորգերը կարիք չունեն, հա, մասնավոր թանգարան ունենալու։ Ես կարծում եմ, որ
Պիտի այդտեղ համենայն դեպս ես թեորիշները ինչ են մտածում, դա իմ գործը չի, բայց ես այդտեղ տեսնում եմ հետևյալը։ Նախ ազնվորությունը ուղղակի չի արժևորում հայոց պատմամշակութային ժառանգության նշանակությունը, տեղյակ չի դրա կարևորության մասին, տեղյակ չի ընդհանրապես հայոց գորգարվեստի նշանակության մասին, եւ տեղյակ չի թե ընդհանրապես գորգի հետ կապված, ուրեմն գորգարվեստի հետ կապված ինչպիսի մոտեցումներ կան մեր հարևան տարածաշրջաններում, մեր հարևան երկրներում։ Գորգը դա քաղաքական գործոն է միջայլոց, վաղուց է այդպես դարձել։ Գորգը դա որոշ երկրներում օգտագործել են որպես շիրմա, գորգարվեստը որպես շիրմա են օգտագործել իրենց պատմամշակութային կամ իրենց մշակութային դերը ներկայացնելու համար։ Իրենք զուրկ են եղել, ես թուրքերի մասին եմ խոսում միջայլոց, այն թուրքերի։ Նրանք դեռ 1860-ական, 70-ական թվականներին են ձեռնարկել գորգի հետ կապված իրենց այդ ամբողջ արշավը, գորգով իրենց պարուրելու, իրենց ծածկելու այդ արշավը։ Թուրքի ոչինչ չուներ իրականում, թուրքը քոչ որ, պատերազմող, ավարարող, մշակույթը այդ ինչ գործ ուներ, որևէ առնչություն չուներ, բայց եկավ ժամանակը, որ իրենք էլ հասկացան, որ ի վերջո աշխարհի սերեսին գոյություն ունեցող ազգերի, պետությունների շարքում տեղ գրավելու համար պիտի նաև մշակութային ինչ-որ գործ առած լինեն կամ ունենան մշակութային ինչ-որ մի երանգ, հարմար գտան եւ ճիշտ գտան միջայլոց։ Գորգարվեստը, գորգարվեստը դարձրին շիրմա իսկապես, որի տակ թաքցրին իրենց այդ բարբարոսական դիմաջիցը, այսինքն դա գնահատեցին նրանք, եւ ամբողջ մի 50-100 տարվա ընթացքում առաջ եկավ թուրքական գորգ հասկացությունը, սելջուկյան գորգ հասկացությունը, սրանք ես մի թուրքերը, դրան անցան 1960-ական թվականներից, նոր չի իրենց մոտ դա, բոլորովին նոր չի, 1960-ական թվականներից այդ գործը կար, եւ ամբողջ հարավային Կովկասի գորգարվեստը իրենք վերցրին որպես իրենցը, տարածեցին որպես իրենցը, թվաբանական ինչ-որ մի հաշիվ հաշվարկ կատարեցին եւ կա 95%-ը Կովկասյան գորգերի, հարավային Կովկասյան գորգերի 95%-ը կարպետ գորգ, այդին ես նա, ադրբեջանական է, թե դա ինչ հասկացություն է, ես չեմ ընդունում միջալոց ադրբեջանականը, բայց դա այդպես են ընդունում, եւ այդպես էլ ընդունում աշխարհը, այնպես չի, որ իրենք ասեցին որպես քամի գնաց կորա, ոչ, հազարապատիկ անգամ ասել են, եւ հազարապատիկ անգամ ասվածը ընդունվում է աշխարհի կողմից, մեր մոտ լրություն է եղել, չնայած այնքան լրություն չի եղել, մեր մոտ գորգի թանգարան ստեղծելու անհրաժեշտությունը հասկացել են 1970-ականների վերջերից, եւ 1981 թվականին ժամանակի կառավարությունը, իշխանությունը հրապարակեց որոշում գորգի թանգարան ստեղծելու մասին, վաղարշապատ եջմիածնում, դժբախտաբար դա իրականություն չդարձավ, շենքը տուժվեց, երկրաշարժեց, այնուհետև եղավ ես հեղափոխություն, ասենք հեղաշրջում, ասենք ինչ-որ է վերջը, եւ 91 թվականի, 93 թվականին ավելի ճիշտ, այդ շենքը հանձնեց մայրաթոռին, վերացավ գորգի հանդեպ, գորգի թանգարանի հանդեպ եղած հետաքրքրությունը, որը կոմունիստական իշխանություններն ունեին, ընդ որում այդ վերացական հետաքրքրություն չէր, բացի այն որոշումից, որը կայացվեց այդ ասացած թվականին, նաև հսկայական ֆինանսական միջոցներ հատկացվեցին, միլիոնավոր ռուբլիներ հատկացվեցին, որպեսզի ապագա թանգարանի համար ստեղծվեին հավաքածուներ, եւ այդ հավաքածուներ ստեղծվեց, այդ հավաքածուն կա հիմա, պահվում է Հայաստանի ազգագրության պետական թանգարանում, ընդ որում այդ հավաքածուն հերիք է, որ առնվազն մի 10-15 գորգի թանգարան Հայաստանում ստեղծվի, ստեղծվեց հենց այդ թվերին նաև գեղարվեստական գործվածքի բաժին ազգագրության թանգարանի կազմում, որի կադրերը պետք է դառնային ապագա թանգարանի կորիզը, աշխատակազմի, գիտական կազմի կորիզը, ամեն ինչ մտածված էր նորմալ ձևով, բայց վերջի
30 տարիներին դադարեց այդ գործընթացը։ Այնպես չի, որ մենք ձեն չենք անել։ Բարբերաբար մենք այդ առաջարկությունները շարունակել ենք ներկայացնել Հայաստանում Գորգի թանգարան ստեղծելու, այս գորգարվեստի, գորգագործական մշակույթի հետազոտական, գիտահետազոտական կենտրոն ստեղծելու հարցը միշտ շրջանառության մեջ ենք դրել, բայց հետո ինչ, որ դրել ենք ինչ։ Այսօր Հայաստանում չկա որևէ մի բաժին, թանգարաններում չկան, թանգարաններում միջալից մասնագետներ չկան։ Ես չեմ ուզում ոնց են ասում, ասենք ինչ որ ստվեր գցեմ թանգարանի գիտաշխատողների վրա, բայց ամեն դեպքում լուրջ մասնագետներ, որոնք կարողանան հարցը տեղից բարձրացնեն, կարծիքներ, տեսակետներ առաջ բերեն, չունենք։ Սա շատ մեծ դժբախտություն է, շատ մեծ ցավ է, բայց իրականությունը այդպեսին է։ Իրենք մեղավոր չեն։ Չկա կենտրոն, որտեղ համախմբվենք մենք, իմացողները իրենց իմացածը ներկայացնեն և ինչ-որ մի դպրոց ստեղծվի ի վերջո։ Չկա, դա այդ հնարավորությունը չունենք, ես մեր տնից չեմ կարող ինչ-որ մի բան անեմ։ Ինչ էլ որ անեմ, միևնույն է, արդյունքը չնչին կլինի, ժամանակավոր կլինի։ Արդյունք կլինի այն դեպքում, եթե մենք ունենանք թանգարան, Հայոց Գորգի թանգարան, որի հիման վրա էլ կամ որի հետ միասին էլ դա կդառնար նաև գիտահետազոտական կենտրոն։ Այդ ժամանակից արդեն գուցե թե կարողանանք ինչ-որ մի բան անել։ Մինչդեռ մեր այդ հարևան թուրքերը, Էմյուսը 50-ից ավել թանգարան ունի, Էմյուս բաները չհաշված, համալսարանական անթիվ ամբյունները չհաշված, այս մյուսը 15 թանգարան ունի, ընդվորում էլ է ամբյուններով։ Հնագիտության ինստիտուտում, Հնագիտության ազգագրության ինստիտուտում առանձին բաժին ունեն Գորգին նվիրով, Գորգի բաժին ունեն։ Այն դեպքում, որ իրենք զրո են այդ հարցում, այն դեպքում, որ այդ մշակույթի ակունքներում մենք ենք, բայց մեր բանավոր ասելն ինչ։ Մեր բանավոր ասելը մեծ բան չի, թեկուզ գրավոր ասենք, մի ասում ենք գրավոր, բայց միևնույն է, մի հոգու կամ 4 հոգու ասածից ինչ։ Չկա պետական մոտեցում, պետական, ինչ են ասում, հոգացություն այս հարցի վերաբերյալ, ու չկա ոչ թե հենց հիմա, ասեցի արդեն, ես հեղափոխությունից, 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 չկա։ Բոլշևիկյան իշխանություններից հետո, կոմունիստական, խորհրդային Հայաստանից հետո շատ հետաքրքիր է, որ ես ցենց բան եմ ասում, բայց դա իրականությունն է։ Իմիջ այլոց, այստեղ մի շատ ուրիշ հարց էլ կա, խորհրդայինից առաջ մենք ունեցել ենք առաջի հանրապետությունը, առաջի հանրապետության այդ երկուսու քանի ամսվա գոյության ընթացքում, երբ ամենախայտառակ պայմաններն են եղել աշխարհաքաղաքական առումով, տնտեսական առումով, 1919 թվականի վերջերին, այն ժամանակվա կառավարությունը հարցեր բարձրացրել Գյումրիում գեղարվեստի թանգարան հիմնելու մասին, ձեռք էր բերվել 100 գորգ։ Սա խոսում է միայն մի բանի մասին, որ այդ տարիներին գործ ենք ունեցել պետականամետ, ազգայնական իշխանության հետ, գործը այդպես ա եղել, այդ իշխանությունների պատկերացումները պետության, ազգի մասին լրիվ ուրիշ ա եղել, հասկանալի է, հակառակ դեպքում այդ մոտեցումները չէին լինի, այդ պայմաններում չէին լինի, իմիջայլոց այդ նույն թվականներին, 19-20 թվականներին նաև արգելված էր Հայաստանից գորգարտահանելը առանց փորձաքննության։ Շատ զարմանալի բաներ են սա, շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր, որը մեկ ձևով, մեկ կերպ ենք բնորոշում, ուղղակի եղել է արժևորումը ազգային մշակույթի, համարվել է դա դիմագից, ազգի դիմագից, համարվել է դա այն հենքը, որի վրա կարող է գոյություն ունենա, իր գոյությունը շարունակի տվյալ էթնիկական հանրույթը, կոնկրետ դեպքում հայ ժողովուրդը։ Եթե դու չունես մշակույթ, եթե դու չես գնահատում քո մշակույթը, բաբշե ով ես էլ, հետաքրքիր է, ինչ ես քեզնից ներկայացնելու, ես է հարցը։ Իսկ հիմիկվա փոխնախարարն ասում, կարիք չկա, ընդվորում նա առաջինը չի։ Ես 19 թե 18 թվականին այդ հարցը տվել եմ հիմիկվա գործող վարչապետին, հանդիպում էր եղել մշակույթի աշխատողների հետ,
Ես այդ հարցը տվել եմ իրեն։ Հայաստանում Գորգի Թանգարանի հետ կապը։ Դե մարդն ասել է ինչ պարտադիր է, որ հո ամեն թերթ այդ դեպքում Թանգարան չի ունենալու։ Հենա Թանգարաններում Գորգեր կան, թող գնան նայեն։ Սա նորից եմ ասում, բացարձակապես ցուցիչ է առ այն, որ այդ մարդիկ ազգային պատմամշակութային ժառանգությունը զրո են համարում, չեն արժևորում, հաշվի չեն առնում դրա նշանակությունը, դրա տեղը ընդհանրապես հայոց հայհանրույթի հետագա ճակատագրի հարցում։ Սա է։ Պարոն Պողոսյան, պատմության և ազգագրության թանգարաններ ունեն բավականին շատ այցելուներ, այդ դեպքում իրենք ինչի հանձն չեն առնում, մասնավորապես խոսում ենք Շուշիի գորգերի մասին, այդ գորգերի ցուցադրությանը։ Այդտեղ բազմաթիվ պատճառներ կան, լրիվ նորմալ պատճառները։ Նախ այդ թանգարանները Գորգի թանգարաններ չեն, ոչ ազգագրության թանգարանը Գորգի թանգարան, ոչ պատմության թանգարանը, սա մեկ։ Երկրորդ, հենց ազգագրության թանգարանում ես նոր ասացի, որ մի վիթխարի հավաքածու է պահվում, որի պահպանության համար անհրաժեշտ մակերեսները չափազանց սահմանափակ են, պահելու ուղղակի նորմալ տեղեր չկան, այդ նույնը վերաբերում է պատմության թանգարանին։ Այնպես չի, որ այդ թանգարանների պարտականությունը գորգարվեստի ցուցադրելն է։ Ոչ, պատմությունը գիտենք, թե ինչքան բազմաթիվ ոլորտներ ունի, չէ՞, այդ ամեն ինչը պատմության թանգարանը պետք է ներկայացվի, նույնը ազգագրության թանգարանը։ Այնպես չի, որ պարտավոր են, այնպես չի, որ հնարավորություններ ունեն ու չեն անում։ Ես գիտեմ, այնտեղ ուրիշ հարցեր էլ կան, համենայն դեպս Վարդան Աստատրյանը, սեփականատերը, հավաքածուի, գիտեմ, ուրիշ պատճառներ էլ եմ այստեղ բերում, կապված պահպանության զուտ, ոնց ասենք դա, պայմանների հետ, մենք այնտեղ ցեցերի հետ կապված հարցեր կան, արդեն մի 15-20 տարի է, այդ գործը կա, ամեն տարի էլ այնտեղ մշակումներ արվում է, բայց միևնույն է, եթե միտեղ ցեցը մտնում է, դժվար է դրան արմատախիլ անելը։ Մինչդեռ Վարդան Աստատրյանի հավաքածուն այն ամենաբացառիկ մաքրությունը ունեցող հավաքածուն է, չափազանց բարձր որակով է պահպանում, աչքի լույսի պես կարճ ասած, այդ հավաքածուն պահում է, և ես հասկանում եմ իրեն, ինքը չի կարող ամենտեղ տանի դա պահել տա, հանկարծ վաղը մյուս օրը վարակվի, միջդեռ հավաքածուի յուրաքանչյուր նմուշ պատմամշակութային բացառիկ արժեքը իրենից ներկայացնում։ Սա որպես բարեր չեմ ասում ես, բոլոր թանգարաններում չի, որ թանգարանային բոլոր նմուշները կամ գոնե դրանց կեսը ունեն սպառիչ տեղեկություններ, ծագումնաբանական տեղեկություններ, դա շատ հասկանալի է, հնարավոր է չի, որ բոլորն ունենան, բայց Վարդանը հավաքել է նրանք, Վարդան Աստատրյանը հավաքել է հատուկ այն առարկաները, որոնց վերաբերյալ ինքը նաև կարողացել է ձեռք բերել բոլոր տեղեկությունները։ Համենայն դեպս ճնշող մեծամասնությունը այդպիսի տեղեկություններով հագեցած է, և հենց այդ պատճառով եմ ես կարևորում այդ հավաքածուն որպես հայոց գորգագործական մշակույթի ուսումնասիրման բացառիկ սկզբնաղբյուր, իսկ Արցախի գծով ընդհանրապես։ Ես Արցախի գորգագործական մշակույթի հետ կապված հետազոտություն եմ հրատարակել անգլերեն լեզվով, Գերմանիայում եմ հրատարակել, ու համարում էի, որ ամեն ինչ, նա ամեն ինչը չէ, բայց շատ բան գիտեմ, իմ պատկերացումները արցախյան գորգագործական մշակույթի մասին շատ է, բայց այդ որ ես ծանոթացա Աստատրյանի, պարոն Վարդան Աստատրյանի հավաքածուի հետ, հասկացա, որ չէ, լրացումների այնքան կարիք կա, որ էլ չասաց, այսինքն այդքան բարձր արժեք հավաքածուի է դա, և դրա կորցնելը, դրան ասենք ասել, որ դրա համար թանգարան պետք չի, կամ չգիտեմ էլ ինչ, հետ չհասկացանք, բա այդ ինչի համար է թանգարան պետք էլ։ Ընդհանրապես, եթե հայոց պատմամշակութային ժառանգության պահպանման հարցով մարդ չի մտահոգվելու, բա էլ ինչի համար եք հետ աշխատում, բա էլ ինչի համար եք մտահոգ։ Հայաստանի Հանրապետությունում ինչու չկան գորգերի ուսումնասիրության գիտահետազոտական կենտրոններ, և առհասարակ եղել է առանձին թանգարան գորգագործության վերաբերյալ։ Իրականում փորձեր եղել են, որ լինի նման թանգարան, ասեցի դա խորհրդային շրջանում է եղել, և նախախորհրդային, այսինքն առաջին հանրապետության տարիներին, դրանից հետո փաստորեն այդ հարցը
դադարել է կարևորվելուց, դադարել է կարևորվելուց պետական շրջանակներում։ Այսպես ոտի վրա խոսել մտավ մասնագիտական շրջաններում, հա, շատ է եղել, խոսել ենք, ասել ենք, վայ, ափսոս, որ մենք չունենք, շատ լավ գնի, որ մենք էլ ունենանք, ոնց է մի խալխի ունի, մենք չունենանք, վերջը, մանավատ, որ մենք իրոք գորգագործական մշակույթի ծագման բնորաններից մեկնենք, մենք այնպես չի, որ ինչ-որ մի տեղից ենք ստացել, հենց այստեղ հայկական լեռնաշխարը գորգագործական մշակույթի ձևավորման բնորաններից մեկն է, ու դա ես եմ ասում, իսկ ես գործից հեռու մարդ չեմ, ես այդքան բանը հետազոտել եմ, եկել եմ այդ կարծիքին, բա պետ չի, որ այդ բնորանում գորգի թանգարան լինի, սազական չի լինի, ինչ է, թուրքերը ունենան, որոնք ընդհանրապես այդ գործից հեռու են եղել, ու հանկարծ մենք չունենանք, մենք չունենք, չէ, ու առաջում չենք ունենալու, ինչքան հասկանում եմ։ Պարոն Բողոսյան, հիմա վերադառնանք ցավոտ թեմային, որքանով է ստացվում Հայաստանի Հանրապետության պատկամարմիններին կամ իշխանություններին հայոց պատմամշակութային ժառանգության պահպանման ուղղված քաղաքականություն վարել։ Չեմ ուզում շատ այսպես կոշտ արտահայտվեմ, բայց ամեն դեպքում ես որևէ վերաբերմունք չեմ տեսնում այդ ուղղությամբ։ Հայոց պատմամշակութային ժառանգության հանդեպ հետաքրքրություն ուղղակի ես չեմ տեսնում, կարող է ես լավ չեմ տեսնում, հնարավոր է, բայց դե ես չեմ տեսնում, կարող է տեսողությունս այնքան էլ լավ չի, ուղղակի չեմ տեսնում, չկա։ Եթե մեկը վերակենում այդ հարցով ազգային ժողովում խոսում և առանց խորամուխ լինելու հարցի պատմության մեջ, առանց մասնագետների, շատ ծակավաթի մասնագետների հետ գոնե մի թեթև խոսելու, այդ նշանակում է, որ հետաքրքրությունը զրո է։ Եթե ես ուզենամ ինչ-որ մի հարցի մասին խոսեմ, ես կուզենամ, չէ, այդ հարցով զբաղվողների հետ մի քիչ զրուցեմ, ծանոթանամ գոնե իրողությանը, իրականությանը, ինչ է կատարվում, ինչ վիճակում է հարցը, բատուկ առանց որևէ մեկի հետ խորհրդակցելու, կամ չգիտեմ ում հետ է խորհրդակցել, եթե խորհրդակցել եք, վերև կենում ասում, որ գորգի թանգարանի անհրաժեշտություն չկա, կամ ընդհանրապես այդ ինչ թեմա է, որ… Փորձագիտական վերլուծություններ արվում են, չէ, դրա վերաբերյալ, հետաքրքիր է Արցախի կառավարությունն ինչքանով է մտահոգ գորգերի վերաբերյալ, որևէ քայլ ձեռնարկում է։ Արցախի կառավարությունը իրոք մտահոգ է, ես ավելին ասեմ, Արցախի կառավարությունը մտահոգ է եղել, կարծեմ դրա մասին էլ խոսեցի 1915-16 թվականներից, ընդ որում այդ հարցը էլ ես եմ բարձրացրել, այնպես չի, որ ես շատ ճոռո-ճոռո ինձ այստեղ չներկայացնեմ, բայց ամեն դեպքում ես ինքս հուշել եմ համապատասխան, ուրեմն, առիթների դեպքում, որ անհրաժեշտ է հավաքածուն պետականացնել, Վարդան Աստվածատրյանի հավաքածուի մասին եմ խոսում, հաշվի առնելով դրա կարևորությունը, դրա հիման վրա ստեղծել գորգի, Հայոց գորգի պետական թանգարան հենց Շուշիում, որպես այն առաջի թանգարանը, որի հենքի վրա հետագայում կառաջանան, կձևավորվեն, կստեղծվեն այլ թանգարաններ ևս։ Արցախը կառավարությունը միշտ էլ դա շատ ինձ բարձր ոգևորությամբ է ընդունել այդ ժամանակներում, էլ հիմա էլ։ Ես հայտարարության մասին ասեցի, որ վերջերս եմ կարդացել մշակույթի նախարարության հայտարարությունը, որտեղ պատրաստակամություն է հայտնվում հավաքածուն Արցախում պահելու և դրա հիման վրա պետական թանգարան ստեղծելու մասին։ Ես պարզ եմ, այնպես չի, որ չեմ տեսնում, հաշվի չեմ առնում, թե ինչքան մեծ դժվարությունների առաջակակտած Արցախի կառավարությունը, արցախյան իշխանությունները, այս ծանր պայմաններում, այս կեղտոտ պատերազմից, այս վերջի ինչ-որ էր դրանից հետո, ինչքան մեծ դժվարություններ կան։ Հասկանում եմ, որ հիմա այդ միջոցներ էլ, բավականաչափ միջոցներ հնարավոր էլ չի, այսպես ասած, ստեղծել դրանք ձերբերելու համար, կամ ունենալ դրանք այդ հավաքածուն ձերբերելու համար, բայց ամեն դեպքում մարդիկ ասում են, որ մենք կպահենք, տեղը իմիջիայլոց ես գիտեմ, որտեղ են որոշել պահեն, շատ լավ տեղը, ապահով տեղը, ցուցադրելու հնարավորություններով հանդերձ, և երկու տարի անցել ասում են, որ մենք կարող ենք վճարումներն անել։
Սա նշանակում է, որ գիտակցում են, թե դա ինչ հավաքածու է, գիտակցում են դրա նշանակությունը եւ հայոց եւ արցախյան ընդհանրապես ինքնության պահպանության հարցում, որպես հայոց պատմամշակութային ժառանգության կարևորագույն տարր։ Գորգը ընդհանրապես դա պատահական բան չի։ Չեմ ուզում շատ խորանալ Գորգի մեջ, բայց Գորգը ամեն ինչ է։ Գորգի մեջ ամեն ինչ կարող ես տեսնել։ Եվ քո խորհրդաբանական նկարագիրը, եւ քո ժողովրդագրական նկարագիրը, եւ քո ամեն ինչը, մշակութային ամեն ինչ ընդեղ էլ կա։ Սա է Գորգը եւ դա է այն մշակութային արժեքը, որը ուղղակի վերաբերմունքի չի արժանացել, վերջի կարճ ասած 30 տարում, մի քիչ շատ, մի քիչ պակաս նշանակություն չունի։ Փաստը փաստ է, որ մենք ոչ հետազոտական կենտրոն ունենք, ոչ էլ Գորգի թանգարան ունենք։ Հիմի թե ով ոնց է վերաբերվել, ինչ նշանակություն ունի։ Արդյունքը 0 է։ Արցախյան գորգագործական մշակույթը ինչ առանձնահատկություններ ունի։ Արցախյան գորգագործական մշակույթի առանձնահատկությունները շատ-շատ են։ Նախ տիպերի բազմազանության հարցն է, սա մեկ, երկրորդը գունաերանգների հարց կա, խորհրդաբանության հարց կա, հնամենիության հարց կա նաև այդտեղ։ Սա ես չեմ ուզում ասեմ, որ արցախյան գորգագործական մշակույթը հստակորեն կամ ինչ-որ առանձնահատկություններով տարբերակվում է պատմական Հայաստանի միուս պատմազգագրական շրջաններում ձևավորված գորգագործական մշակույթի ավանդույթներից։ Օրինակ Սյունիքի հետ, Սյունիքի, Ուտիքի, Գուգարքի, Լորվա հետ մի ամբողջություն է կազմում։ Տարբերությունը իհարկե կա, բայց այդ միկրոսկոպը պիտի նայել ու գտնել։ Բայց խնդիրը կայանում է նրանում, որ մենք այն հնարավորությունը չենք ունեցել, որպեսզի խորության ուսումնասիրենք նաև Արեմտյան Հայաստանի մեր գորգագործական կենտրոնների առանձնահատկությունները։ Ասենք ինչ որ չափով կարող ենք խոսել վասպուրականի գորգագործական մշակույթի մասին, բայց բարձր հայքի, ասենք այնտեղ Դերսիմի, Ծոպքի, Տուրուբերանի, վերջը, մյուսների մասին մեր ունեցած պատկերացումները շատ չեն։ Եվ դա հասկանալի է, մենք այնտեղ նյութեր հավաքելու, դաշտային հետազոտություններ կատարելու հնարավորություններ չենք ունեցել, ժամանակին չի արվել, սա է մեր ամենամեծ մինուսը։ Եթե 1880-ական, 90-ական թվականներից եւ ազգագրական եւ բանահյուսական այդ հավաքչական աշխատանքներն արդեն կատարում էին, կատարվում էր, եթե դրան զուգահեռ այդ նույն ժամանակ նաեւ կիրառական արվեստին վերաբերող նյութեր հավաքվեին, արտակարգ կլիներ դա։ Կիրառական արվեստի ընդունել գորգագործական մշակույթի նկատի ունեմ, բայց դժբախտաբար հիմնական ուշադրությունը մեր բանահավաքներն ու ազգագրաջետները ուշադրությունները դարձրել են հասարակական կենցաղի հետ կապված, տնտեսական կենցաղի հետ կապված նյութերի գրի արմանը, դրանց վերաբերյալ տեղեկություններ հավաքելուն են դարձրել, հարսանիք, կնունք, թաղամանձես, տոներ եւ այլն, տարազ եւ այլն, երկրագործություն, անասնապահություն, բայց արհեստների հետ կապված, հատկապես այդ կիրառական արվեստի, զուտ արվեստի վերաբերող ոլորտների հանդեպ, կարելի ասել, որ որևէ բան չեն գտնում։ Եթե դրանք լինեին, իհարկե մեր պատկերացումները անհամեմատ ավելի շատ կլինեին նաև Արեմտյան Հայաստանի գորգագործական, եւ ոչ միայն գորգագործական մշակույթի, այլ կիրառական արվեստի մյուս ոլորտների վերաբերյալ ավելի շատ բան կունենայինք։ Շնորհակալ եմ։ Ընդրեմ։